Ընդդիմադիր Զարուհի Փոստանջանի երկիր ծիրանի կուսակցությունը Երևանի ավականու ընտրությունների քարոզարշավի ընթացքում այսօր երթով հասավ Նուբարաշենի աղբավայր, կարշահոտություն եւ այրվող աղբակույտեր։ Պատկերն ըստ Փոստանջանի լավագույնս բնութագրում է քաղաքային իշխանության վերաբերմունքը Երևանի նկատմամբ։ Մեզ բոլորիս են այսպես վերաբերվում եւ մեր նաեւ սրտերն են փորձում վերածել այսպիսի աղբի։ Եվ այդ կաշառքներով եւ ճնշումներով, որ բանեցրել են եւ մեր քաղաքացիներին տարել են ընտրատեղամաս, այս նույն աղբավարի տրամաբանությամբ են նրանք գործել։ Ըստ Փոստանջանի, տարիներ շարունակ աղբավայրը կարգի բերելու ուղղությամբ ոչ մի ջանք քաղաքային իշխանությունները չեն ներդրել, մինչդեռ այն վտանգավոր է յուրաքանչյուր երևանցու համար։ Եվ հիմա շարունակվում է նույն ձև շահագործվել այս աղբավայրը, եւ այս թունավոր արտանետվող գազերը վարակում են ողջ շրջակա միջավայրը։ Այո, ծուխը ամբողջապես գնում է Երևան եւ մենք այս ծուխը եւ շնչում ենք, եւ այս բացի նրանից, որ այս ծուխն է գնում, նաեւ ստորգետնյա գրունտային ջրերի միջոցով նույնպես կեղտոտվում է ամբողջ մեր շրջակա միջավայրը, եւ սա հանցագործություն է, հանցագործություն մեր սերունդների նկատմամբ։ Այս հանցագործության պատճառով մենք հիվանդանում ենք, մեր երիտասարդ կանայք ձեռք են բերում չբերություն, մենք զրկվում ենք նոր սերունդից։ Մինչև Փոստանջան նախպավայրի վտանգներն էր թվարկում, Նուբարաշեն վարչական շրջանի մեկ այլ հատվածում այսօր Իշխող հանրապետական կուսակցության քաղաքապետի թեկնածու Տարոն Մարգարյանը աղբավայրը կանաչ գոտի վերածելու խոստումներ էր տալիս։ Այն աղբավայրը, որը տեսնում ենք այսօր, որը թե Նուբարաշենի մուտքն է, թե նուբարաշենցիների համար միշտ տհաճ վիճակի բերում, եւ այն հոտը, ծուխը, որը ամառվա ընթացքում տեսնում ենք, ես համոզված եմ, որ շատ կարճ ժամանակահատվածում այդ ամենը կմնա պատմություն, եւ մեր նախընտրական ծրագրում հստակ նշված է այդ ամենը, եւ մենք այդտեղ ստեղծելու ենք կանաչ գոտի։ 2011 թվականից Երևանի քաղաքապետի պաշտոնը զբաղեցնող Տարոն Մարգարյանը նուբարաշենցիներին այսօր վստահեցնում էր, որ անցած 6 տարիների ընթացքում քաղաքային իշխանությունները ձեռքները ծալած չեն նստել, ծանոթ են գրեթե յուրաքանչյուր երևանցու խնդիրներին, դրանց մեծ մասն ըստ Մարգարյանի ներառված է հանրապետական կուսակցության նախընտրական ծրագրում։ Մենք եկել ենք մեր թիմով ձեզ խնդրելու, որ հնարավորություն տաք շարունակենք մեր բոլոր ծրագրերը, հնարավորություն տաք շարունակենք մեր նախընտրական ծրագիրը, որը ներկայացնում ենք ձեզ, մեր 5 տարվա զարգացման ծրագիրը, որը Երևան քաղաքի համար շատ կարևոր է, եւ այս թիմը, փորձառու թիմը, համոզված եմ, դա կարող է կյանքի կոչել։ Ու մինչ Տարոն Մարգարյանը Երևանի ծայրամասում գտնվող աղբավայրը կանաչ գոտի վերածելու խոստումներ էր տալիս, ընդդիմադիր դաշինքը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ մայրաքաղաքի կենտրոնի աղբավայրերն էր արձանագրում։ Ես եք հարգելի լրագրող, ներառում եմ Երևանում աղբահանության խնդիրը լուծված է։ Տարոն Փաշինյան։ Խնդրեմ, Երևանի կենտրոն վարչական շրջանը, այնտեղի աղբակույտերը չգիտեմ տեսակ թե չտեսակ, կենտրոն վարչական շրջան, աղբակույտեր են ամեն օր, խնդրում եմ նկարեք մեր ժողովուրդ, ուղղակի Facebook գցեք, կենտրոն վարչական շրջանի աղբահանության վիճակը արձանագրելու համար։ Հուսահատության գազելներից ու կաթող տանիքներից ելք կա, կենտրոն վարչական շրջանում հայտարարում էր Նիկոլ Փաշինյանը։ Չհուսահատվեք ժողովրդյան, Տարոն Մարգարյանի մահվան վերելակներից ելք կա, ելք կա, ելք կա, ելք կա, ելք կա,